Մալերիմ սիրելի ժողովուրդ, որքան էլ տհաճ և տխուր է, արձանագրած փաստեր ընտրությունը հետ կապված, այնուամենայնիվ իմ մոտ ոչ մի անակնկալ զգացողություն չկա, չկա հուսահատություն, չկա անակնկալի ոչ մի զգացողություն, որովհետև շատ պատճառով չեն գնում ընտրության, մեկի դեմ քվեարկելու, գնում են հանուն ինչ-որ մի բանի։ Հա, ցավոք այդ հանունը մեր պետության ինքնիշխանությունը չէր, մեր պետության ապագաղութացումը չէր։ Ժողովրդի մի մասը ընտրում էր, որպեսի չանցնի Նիկոլը, մտածելը, որ այդ հարցը լուծողը Ռոբերտ Քոչարյանն է, մի մասն էլ ընտրում էր Նիկոլին, որ չանցնի Ռոբերտ Քոչարյանը։ Ինչ եք կարծում, սա ընտրությունն էր, արդյոք այստեղ էլ ընտրությունը։ Հա, բայց ցավոք ժողովրդի մեծ մասը հենց այս ընտրության առաջ էր կանգնած, որովհետև այդպես թելադրված էր մեծ ձևով։ Սա ընտրություն չէր կարող լինել։ Չէր կարող, չէին կարող այլ արդյունքներ լինել այստեղ։ Հա, երևի թե ամեն դեպքում վախը Ռոբերտ Քոչարյանից, եթե հավատանք թվերին իհարկե, ավելի մեծ էր, քան Նիկոլ Փաշինյանի կատարած ստորագույն դավաճանությունները։ Հա, այստեղ Նիկոլ Փաշինյանին կարելի ասել նշանակեց վարչապետ Ռոբերտ Քոչարյանը։ Հա, եթե ես հիշացնեմ ձեզ, որ նոյեմբերից դեռ ժողովուրդը, որը փողոց էր եկել, դուրս էր եկել ընդդեմ Նիկոլ Փաշինյանի, որը չէր ղեկավարվում Ռոբերտ Քոչարյանի կողմից, ջարդվում էր այս փողոցում։ Նիկոլ Փաշինյանը ոչ մի շանս չուներ նոյեմբերից մնալու իշխանության ղեկին, եթե նրան չգար օգնության 18 պլուս բանաձևը։ Սա մեծ երկար կազմակերպված խաղ էր, լավ մշակված օպերացիա, որը բերեց կհանգեցեց իր վերջնական արդյունքին։ Վերջնական արդյունքը նա էր, որ Նիկոլ Փաշինյանը ստացավ մանդատ, կոպիտ ասած, ավարտին հասցնել Լավրով պլանի երկրորդ մասը։ Այն ինչ որ ավելի շատ դժվար կլիներ իրականացնել Ռոբերտ Քոչարյանի համար, որովհետև նրանց այն տվողները այնուամենայնիվ հավատալու են, որ Ռոբերտը դա չի անելու և գալու է, հա, հենց ուժեղ տղայի կերպարով փրկելու Հայաստանը, անշուշտ դա այդպես չէր, դա չէր լինելու, և ժողովուրդն էլ մի մասը չէր մոռացելով Ռոբերտ Քոչարյանը, մյուս մասը չէր մոռացելով Նիկոլ Փաշինյանը, հա, դրա համար էլ այս ձեների բաշխումը ուղիղ ցույց է տալիս իրական պատկերը, բայց դա ընդամենը եղած պատկերն է, դա ընտրություն չէր կարելի համարել։ Մեր ժողովուրդը պատրաստ չի ընտրության, մեր ժողովուրդը չգիտի ինքը ինչի մեջ պիտի կատարի, ինչի միջև պիտի կատարի իր ընտրությունը։ Հա, երբ որ դու ընտրում ես Նիկոլ Փաշինյանի և կամ Ռոբերտ Քոչարյանին, ընտրելով նույն Մոսկվա, նշանակում է դու ընդամենը Մոսկվան ես ընտրում, սա չի ընտրությունը։ Ընտրությունը քաղաքակրթությունների մեջ պիտի լիներ, քաղաքակրթությունների մեջ, մենք մնում ենք գաղութային քաղաքակրթության ֆորմատի մեջ, թե ուզում ենք ազատագրվել դառնալ նոր երկիր, ազատ երկիր, դեմոկրատ երկիր, զարգացող երկիր, այսինքն մնալ Հյուսիսային Կորեայի կարգավիճակում, թե դառնալ Հարավային Կորեա, այստեղ պետք է լիներ ընտրությունը, բայց ցավոք այստեղ չկա ընտրություն և օրակարգում էլ չկար դա, դա հասանելի էր այս ֆորմատը շատ քիչ թվով մարդկանց, շատ քիչ թվով մարդկանց էր այս օրակարգը հասանելի, և դրանք էլ կարողացան երևի չտալ ձայները առնվազն գոնե, հա, նախկին ռեժիմի ներկայացուցիչների տարբեր ֆորմատներով դա կլիներ, հա, պատիվ ունեի, թե չգիտեմ, Հայասպան կամ չգիտեմ իմ քայլ, մի խոսքով, չկար այստեղ ընտրություն, այսօր չի եղել ընտրություն, ժողովուրդ ջան, ընտրություններ այսօր չի եղել, եղելա փաստի համատագրում, որ ժողովրդի մի մասը վախենում է Ռոբերտ Քոչարյանի վերադարձից, այն մյուս մասն էլ այնքան էլ ատում Նիկոլ Փաշինյանին, որ կարող էր տալ Ռոբերտ Քոչարյանին իր ձայնը, ընդամենը փաստի արձանագրում է, իրական պայքարը այ հիմա պետք է ձևավորվի, հիմա պետք է ձևավորվի, հասկանալով, որ ստեղ չէր ընտրությունը, և սա սխալ ընտրություն էր, մենք ոչ մի չի պատահել, Ռոբերտ Քոչարյանը մասամբ կազմի իշխանության մեջ կվերցնի իր մասը, չգիտեմ, Նիկոլայի Տիրոսկը պայմանավորվեն, բայց էլի ղեկավարել է Մոսկվան, էլի ղեկավարել է Մոսկվան, հա, մի տարբերություն կլես, շիզոֆրենիկի ձեռքով կղեկավարի, մյուս տարբերությունով, տարբերակով կղեկավարես Ռոբերտ Քոչարյանի ձեռքով, բայց ակնհայտորեն ծրագիր ամբողջական իրագործված չէր, և Նիկոլ Փաշինյանին էլի ժամանակապետք վերջնականապես կործանելու Հայաստանը։ Հիմա ինչ պետք է անենք մենք իրականում, պետք է հասկանանք, որ նոր օրակարգը ձևավորում, իսկ նոր օրակարգը Հայաստանի ապագաղութացումը միայն կարող է լինի, Հայաստանում կարող է լինի գոյություն ունենալ միատ օրակարգ,
քաղաքական, միատ օրակարգ, դա ապագա ուտացումն է։ Մնացած բոլոր օրակարգեր, ովքեր ձեզ մասին եք խոսեն, չգիտեմ, տնտեսության զարգացում, բլա բլա, բանակի ուժեղացում, սա գերագույն սուտ խոսաններ են, սատա խոսներ են, ցինիկ, չի կարող գաղութում բանակ ուժեղանալ, երբ որ գաղութատերը որոշել է քո բանակը վերացնի, չի կարող գաղութում տնտեսություն զարգանալ, եթե գաղութատերը որոշել է, որ դու պետք է սոված մնաս ու նայես իր ձեռքին, հա, ով այդ մասին կխոսա եւ ապագա ուտացումից, չի խոսա։ Իմ անունից փոխանցեք, որ նրան գերագույն մակարդակի, տիեզերական մակարդակի ստախոս են։ Այլ բաղ չեմ ուզում ասել։ Հիմա, եթե մենք կարողանանք գետնի վրա ձևակերպել այս օրակարգը, ապագաղութացումը նշանակում է, մենք շանս ունենք կարողացնելու այս գահավիժումը, սա սոսկալի գահավիժումը։ Եվ այս ընտրությունները չակերտավոր ապացուցեց, այո, որ մենք ընտրության չեն գնացել, այսինքն ընտրություն որպես ասած իրական քաղաքակրթությունների մեջ մեր մոտ օրակարգում չի եղել։ Եթե չկա օրակարգում այդ ընտրությունը գաղափարների մեջ, նշանակում է ընտրությունը չկա։ Հա, Սերժ Սարգսյանը կներ, Ռոբերտը կներ, կանիման Նիկոլը կլինի, ով ուզում է լինի, դա լինելու է Մոսկվան։ Եվ ընդամենը դա պետք է փաստեցինք։ Հիմա գերնի վրա պետք է ձևավորել իրական դիմադրական շարժում այս գահավիժումը կասեցնելու համար։ Այն տղերքը, հա, չգիտեմ, այնտեղ անունը չեմ ուզում տալ, եվրոպական կուսակցություն, քո բան, որ մեջներն են ուզում խաղային, եվրոպական ավելի բաց։ Հիմա եթե մենք գետնի վրա չկարողանանք այդ ապագա ուտացման օրակարգը ձևավորել, գետնի վրա, նույնպես եմ ասում, օֆիսային կուսակցությունները երբեքի մոտ երբեք վստահություն չեն առաջացել։ Դուք ինչ կմտածեիք, ինչ կանեք օֆիսներից ձեր, հա, այնտեղ հերվից, շատ լավ է դա քաղաքբանի իմաստով, գաղափարական տարածելու իմաստով, դա էլ կարևոր է, բայց գործը գետնի վրա է։ Եթե մենք գետնի վրա չկարողացանք այդ շարժումը ձևավորել եւ տանել առաջ մեր հնարավոր ռեսուրսներով, որ ցույց տալ, որ սա մի հոգու կապնից չի, սա ռեալ օրակարգ է, նույնիսկ դեպքում գնում միակ օրակարգ է, միակ, որ կարող է լինել Հայաստանում այս վիճակից դուրս գալու համար։ Մնացածը ոչ միայն կեղծ են, դրանք սուտ են, դրանք ավելի վատթարացնող օրակարգեր են։ Եթե մենք խնդիր չենք դրա ապագա ուտացման, չենք դրա խնդիր, նշանակում է մենք չենք կարող ունենալ Վիլսոնյան Հայաստան, մենք չենք կարող ունենալ իրական դաշնակիցներ, մենք չենք ունենալ հետևաբար բանակի ուժեղացում եւ տնտեսության զարգացում եւ ժողովրդավարության հաստատում, ամենակարևոր բանը։ Հա, ամենակարևոր բանը, ինչին ես ի սկզբանե նվիրել եմ իմ ամբողջ կյանքս, կարիերա, միջոցները եւ ամեն ինչը՝ ժողովրդավարության կայացմանը։ Հա, բայց ցավոք Ռուսաստան ռուսական գաղութացման տիրույթում ժողովրդավարության հասնելը, ոնց ասեմ, ոնց որ լուսնի վրա հիմա մեկը որոշի, ասենք, մանուշակ աճացնի, դա չի կարող աճացնի, որտեղ չկա համապատասխան ջուր, թթվացին եւ այլն, եւ այլն կարևոր բան։ Չի կարող դա անել։ Հարցը ստեղ երկիրը չի, հարցը ֆորմացիան է։ Այսօր ռուսական ֆորմացիան, դա հակաժողովրդական ֆորմացիա է, կլինի վաղը ժողովրդական ֆորմացիա։ Մենք ասենք պետքա շատ սերտ կապերի մեջ լինել, տնտեսական, քաղաքական եւ այլն, հա, Ռուսաստանը, որտեղ ֆորմացիաները նպաստելու են մարդկանց զարգացմանը։ Այսօր են ֆորմացիան, դա նույն մողոլ թաթարական ֆորմացիան է, հա, նույն խանական համակարգն է, որ մենք ունեցել ենք, ասկի մենք դանք հերվիշ ենք լսել այդ ամենը, մենք տեսել ենք ու տեսնում ենք առ այսօր։ Այնպես որ ես խորհուրդ եմ տալի չհուսահատվել, հակառակ, այ հիմա թացը չորից տարբերակելու, մենք տեսանք արդեն բոլոր ինքնապաշտպանեցին, բոլորը Ռուսաստանն օգտագործեց իր բոլոր հնարավորությունները, բոլոր դեմքերը չպայծած հերթով պայթեցին, նույնիսկ ես եմ զարմացած, ինձ թվում է ես արդեն ամեն ինչ գիտեմ ամ բոլորի մասին, բայց չէ, շատ լավ է, շատ առողջարար պրոցես է ես ընտրությունները, այնպես որ շնորհավորում եմ ազգային ժողովրդավարական բևեռին, դուք փայլուն գործադրեցիք, ձեր քաղաքացիությունը մասամբ հասավ, այսինքն այն ինչ որ չէր կարող լինել առանց այս ընտրությունների, դուք ճիշտ օգտագործեցիք եւ արեցիք։ Հիմա դա պետքա դնել լուրջ ռելսերի վրա եւ տանել առաջ։ Սա է։ Այնպես որ իրական կռվինոլ է սկսում եւ ավելի լավ, որ էս քաոսը վերացավ մարդկանց մոտել այդ խապկանքը, որ իրան գնալու են ընտրություններով եւ ընտրություններով բան փոխեն։ Բացավ։ Նույնիսկ որ բալի գալուստ իրականություն, բալի գալուստ իրականություն եւ ամենակարևորը գիտակցում, որ Հայաստանում կարող է լինել քաղաքական մեկ օրակարգ, դա ապագա ուտացումն է։
Եթե դեռ մենք չենք հասկացել դրա մասին, նշանակում է մենք չունենք ընտրություն, մենք իրավունք էլ չունենք ընտրություն անելու, ինչի մեջ ենք ընտրելու, դեմքի մեջ, եթե պետք է ղեկավարի Մոսկվան, իսկ Մոսկվան իրավիճակին իրականացնելու, նորից են ասում, նրանք ունեն Լենին Աթաթուրք, պակտ, որին համաձայնեն բոլոր կողմերը, թե հիմա ով է իրականացնելու այդ պայմանավորվածությունները և ինչ արագությամբ, սա ընդամենը տեխնիկայի հարց է, բայց սա չէր կանգնեցնելու այս պրոցեսը. Այնպես որ, առաջ